Հարյուր հազարավոր մարդիկ դուրս էին եկել փողոց, իշխանափոխություն էին անում, որ իշխանությունը գա մեկի ձեռից, էլաց խլի, բիզնես խլի։ Դες բան չկա, այդ ցավը տանեմ։ Հիմա սա խնդրելով կամավոր, օրինակ ասենք, Ամուսարի ոսկու հանքը շահագործող Լիդիան Արմենիա ընկերությունը, այդ ում ասում է վարչապետի աշխատակազմ, խնդրում եմ էլի, էս մեր ընկերության բաժնետոմսերից, խնդրում եմ էլի, մեր 14% վերցրեք էլի, վերցրեք, խնդրում ենք էլի, ուղղակի, չէ, չէ, դուք չեք խլում մեզնից, չէ, չէ, մենք ենք խնդրում, ուղղակի, էս տղամարդու ջեբը բաժնետոմս կա էլի, էսի վեկալ էս լավ, չխոսանք, լավ, չխոսանք, այդպես մեկ դրանք MTS Արմենիա ընկերությունը։ Պարոն վարչապետ ջան, լսել ենք, որ ասենց բան կա, մենք էլ մեր կողմից էլ ուզում ենք, դուք իհարկե չեք խլում, չէ, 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 մենք շատ մեր մյուս բաժնետոմս տերերով հավաքվել ենք, ուզում ենք էս մի 10% էլի, մեր կողմից էլի, ուրիշ բան մի մտածի, չէ, չէ, ոչ մի բան, այ, ոչ մի բան չի նշանակում։